Եվս մի պատմություն Վահագն Հայրապետյանի Արման Մնացականյանի եւ Արծո Մանուկյանի կողմից, իսկ հիմա մենք ձեզ կպատմենք մի շատ հետաքրքիր ու կարևոր նախաձեռնության մասին։ Հայ ասոցիացիայի ստեղծած մի նախագծի մասին ենք խոսելու, իդեպ Հայ ասոցիացիան ստեղծվել է 3 տարի առաջ եւ կյանքի է կոչել Հայ Մանուկ ծրագիրը։ Այս ծրագրի մասին առավել մանրամասն կպատմեն մեր հյուրերը ու կներկայացնեն նաեւ տեսահոլովակ, որի պրեմիերան լինելու է այսօր մեր եթերում։ Որտեղ նկարահանվել է Մանեն։ Դե գաղտնիքները թողնեի։ Չէ, մի անգամից բոլոր գաղտնիքները բացվում են։ Մեր տաղավարում է Տիգրան Հակոբյանը, Հայ ասոցիացիայի հիմնադիր նախագահ, Բարի Լույս, Հովհաննես Խազարյանը, Նոր կյանքի համար տեսահոլովակի ռեժիսոր և Էմիլ Խոսրովյանը, երգիչ, Նոր կյանքի համար երգի խոսքերի հեղինակ նաև, Բարի Լույս։ Էմփիրի խմբի մեն երգիչ, այսպես ավելի ճիշտ ներկայացնել, ողջույն, շնորհակալ ենք, որ եկել եք և խնդրեմ մի քանի խոսքով ներկայացնենք ձեր ասոցիացիան և այն ծրագիրը, որի մասին Մարեն ասաց։ Մենք նույնպես շնորհակալ ենք Հայ ասոցիացիան, իր առաջին նախագիծը Հայ Մանուկ ծրագիրն է, որը ֆինանսավորում է այն ամուսնական զույգերին, ում մոտ առկա է անպտղություն և չունեն բավարար ֆինանսական միջոցներ, որպեսզի օգտվեն բժշկական այդ թանկ ծառայությունից, և աշխարհասփյուռ հայերի և իհարկե մեր հայրենակիցների հանգանակությունների շնորհիվ այսօր արդեն լույս աշխարհ են եկել 45 երեխա, եւս 300 ընտանիք բժշկական սպասարկման ընթացքի մեջ է, եւ ցավոք սրտի ունենք շուրջ 3000 շահառուներ, ովքեր հերթագրված են եւ սպասում են, որպեսզի իրենց հերթը մոտենա, բայց ես լիահույս եմ, որ մեր հայրենակիցների կատարած հանգանակությունների արդյունքում և իհարկե այս տեսահոլովակի շնորհիվ Հայ Մանուկ ծրագիրը կունենա ավելի մեծ տարածում և կկարողանանք օգնել շատերին։ Հայ Մանուկին, Հայ ասոցիացիային կարող են միանալ յուրաքանչյուրը, ինչպես կարող են կատարել հանգանակություններ և ինչպես կարող են միանալ։ Դա շատ հեշտ է, մենք սոցիալական բոլոր հարթակներում, եթե ուղղակի գրեն Հայ ասոցիացիա կամ Հայ Մանուկ ծրագիր, կբերի մեր հավելվածը, կարող են ներբեռնել հավելվածը, դա հանգանակություն կատարելու համար, այսինքն App Store-ի կամ Play Store-ի միջոցով կարող են ներբեռնել մեր հավելվածը և կատարել հանգանակություն, ինչպես մեկ անգամյա, այնպես նաև կարող են ուղղակի գրանցվել, օրինակ, դնել օրինակ պայմանական 1 դոլար և ամեն ամիս ավտոմատ կերպով այդ 1 դոլարը կփոխանցվի Հայ Մանուկ ծրագրի հաշվին։ Բայց ավելի լավը 10 կոնը դնեք։ Ցանկալի է։ Ունենք բարերարներ, որ 100 հազարավոր դոլարներով հանգանակություններ են կատարել, ինչպես վերջին վիճականությանը դուք ներկա եք տեսակ։ Բայց շատ ցանկալի է, որ թեկուզ քիչ հանգանակություններով, բայց մեծ մարդկանց խմբերով կատարվի հանգանակություն, որպեսզի լույս աշխարհ գան մեր փոքրիկները։ Ծրագրի նպատակը հասկացանք, որ ավելի շատ Հայ Մանուկներ լույս աշխարհ գան, ասացիք, որ մոտ 3000 շահառու հերթի մեջ են, ինչի հետ է կապված այս մեծ թիվը և արդյոք սա մեծ թիվ է, եթե… Այո, շատ մեծ… Ինչի հետ է կապված, որ մեզ մոտ է այս խնդիրը։ Ճիշտն ասած, ես թե ինչի հետ է կապված չեմ համարձակվում ասել, որովհետև ես բժիշկ չեմ, բայց ես վստահ ասում եմ, որ դա ընդամենը մեր մոտ է 3000 հոգի հերթագրված, բայց ընդհանուր առմամբ յուրաքանչյուր 7-րդ ընտանիք Հայաստանում տարակում է անպտղությամբ, և դա շատ մեծ թիվ է, թե ինչի հետ է կապված, կարծում եմ, որ դա ավելի շատ մասնագետները պետք է ասեն։ Մենք ընդամենը օգնում ենք, որպեսզի կատարվի բժշկական միջամտությունը և լույս աշխարհ գան Հայ Մանուկներ։ Տեսահոլովակի գաղափարը, այս երգի ստեղծման գաղափարը որտեղից եկավ և որն է նպատակը վերջապես։ Տեսահոլովակի գաղափարը, ուրեմն, երբ որ իրականացնում ենք Հայ զինվոր ծրագիրը, չէ, ներողություն, Հայ տարեց ծրագիրն էինք իրականացնում կորոնավիրուսի ժամանակ, այդ ժամանակ հանդիպեցինք Էմիլի հետ և հետո, երբ որ գաղափարին ծանոթացան ընդհանուր Empire Rock խումբը, նրանք ցանկացան ինչ-որ կերպ օգնել այդ բարի ծրագրին, և նրանք ընտրեցին երաժշտության լեզուն, որպեսզի իրազեկեն ավելի լայն շրջանակներին,
Եվ ես կարծում եմ, որ դա կստացվի, որովհետև ինֆորմացիայի տարածումը դա ամենակարևորն է։ Եվ երկի միջոցով իհարկե հեշտ է ինֆորմացիա տարածել։ Էմիլի Հովանես, կընտրեմ պատմեք այս համագործակցության մասին։ Էմիլի, երևի թե երկի տեսանկյունից Հովանեսը տեսալու ակի։ Սկզբում երկը, որտեղ սկզբից երկրից ընդունվել։ Դե, սկզբում հանդիպեցինք, չէ, ամենասկզբում հանդիպեցինք Տիգրանի հետ, մի քիչ շփվեցինք։ Տիգրանի գաղափարները բավական համընկան այն գաղափարների հետ, որը ունեմ թե անձամբ ես, թե Empire-ի բոլոր մեմբերները։ Այսինքն գաղափարը, որ մենք ունենք դեմոգրաֆիկ խնդիր ու պետք է այդ բացը լրացնել, իսկ բացը լրացնելու ամենակարճ ճանապարհներից մեկը Տիգրանի հետ համագործակցելն էր։ Բնականաբար լծվեցինք այդ աշխատանքին մեծ ոգևորվածությամբ, իհարկե շատ խոչընդոտներ եղան այդ COVID-ի շրջանը, որ գրեթե հնարավոր չէր այդ լոկդաունի ժամանակ դուրս գալ տնից, ինչ որ մի բան անել, իսկ ցայնագրումը բոլորս հասկանում ենք, որ կապված է թիմային աշխատանքի հետ, հետո ցավոք սրտի պատերազմը, ու տենց շատ խնդիրներ ծառացան մեր առաջ, բայց ես անեն բնականաբար գրեց երաժշտությունը, ես գրեցի բարերը, գնացինք բոլորը ստուդիա, սկսեցինք ձայնագրել, ունեցանք երաժշտությունը ու արդեն դրանից հետո իմ կարծիքով կպատմի Հովանեսը, թե ինչ եղավ։ Հովանես, հա, Էմիլը զանգեց, ասաց, որ երգ կա, տեսալուակ պետք է նկարվի։ Բնականաբար առաջինը ցանկացա երգը լսել, որ հասկանամ ինչի մասին է խոսքը։ Երգը լսելուց հետո արդեն հարց տվեցի, կա կոնկրետ իդեա, թե ես պիտի մտածեմ, ազատեմ, ու արդեն Տիգրանի հետ հանդիպեցինք, խոսացինք, հետո Կիսանենց հետ, հասկացա, որ ունեմ ասելիք, բայց այդ ասելիկը ոնց կմատուցեմ, ազատ եմ արդեն ես այդտեղ։ Ու որպես փոքրիկ մարկետ վերցրեցի տարեկանի Արտումը Սարոյանի, այդ մասին երևի տղեկներ չգիտեին, ու մատուցման ձևը տեղից եմ վերցրել, ուղղակի չուզեցա ցույց տալ, որ երեխաներ են ծնվում եւ այլն եւ այլն, սիմվոլիկ ձևով ցանկացա ցույց տալ այդ ամեն ինչը։ Իսկ ստացվելա թե չէ, ինձ թվում է այդ արդեն հանդիսացեցը կասի, դերասաններից խոսեմ մի քիչ, իմ բախտը մի քիչ բերել այս կյանքում, որ տաղանդավոր ընկերներ ունեմ։ Ու երբ որ սցենարը գրում էի, արդեն միանգամից տես գլխուս մեջ ուժը տեսնում էի, ում եմ նկարելու, նույն կերպ էլի օպերատորը Վահեն Ադամյան, էլ կարիք չկար փնտրելու, թե ով ա նկարելու, ինչ ա լինելու, այնպիսի թիմ էի հավաքել, որ կես բառից հասկանում էինք իրար, ու շատ արագ գործ չասեմ, որտեվ գործ չի, սա մի հատ գաղափարա, որի շուրջ մենք հավաքվել ենք, ու ինքը բարեգործական հիմունքներով ա, ու հուսով եմ կծառա իր նպատակին։ Որպես լրացում միայն կարող եմ ասել, որ իսկապես տեսահոլովակը, եթե չեմ սխալվում, 1-2 օրում է հավաքվել իրար գլուխ չհաշված արդեն մնացած ձեր աշխատանքները, բայց հավաքվել էր մի թիմ, որը ուներ նպատակ տեղ հասցնել գաղափարը, եւ քիչ անց կտեսնենք նաեւ տեսահոլովակը։ Այո, քիչ անց կտեսնենք տեսահոլովակը, դու ես նկարահանել տեսահոլովակը, մանեներ կտեսնենք, դա հիմա առաջարկում եմ դիտենք Գովաստ, որից հետո կդիտենք այս տեսահոլովակը, որի մասին խոսում ենք, կվերադառնանք ու մի քիչ կշփվենք այս թեմայով։ Karaman gan çiçeri hamar
Nor կյանքի համար, այսպես էր կոչվում այս գեղեցիկ ստեղծագործությունը, Տեսահոլովակը, հիշեցնենք, որ խոսում ենք Հայ ասոցիացիայի հիմնադրի հետ եւ Տեսահոլովակի ռեժիսորի եւ Էմպիրայի խմբի մեներկի Ջեմիլի հետ, հենց այն թեմայի շուրջ, որ ցավոք սրտի Հայաստանում շատ ընտանիքներ կան, ամեն 7-րդ ընտանիքը, եթե ավելի կոնկրետ, ունի խնդիր անպատկության հետ կապված եւ այս ասոցիացիան փորձում է օգնել այն ընտանիքներին, որոնք ունեն այդ օգնության կարիքը։ Շնորհակալություն առաջին հերթին այս գործի եւ այս տեսարարովակի համար, եւ տեսարարովակում երեխաներ տեսանք, ինձ հետաքրքիր է, այս երեխաները կապ ունեն ձեր ծրագրի հետ, թե դեռ շուտ է, չենք հասնի։ Այո, իհարկե, երեխաները, ում որ մենք գրկում ենք, եւ կան այնտեղ 2-3 երեխա, որ ասոցիացիայի հետ կապ չունեն, բայց ընդհանուր առմամբ երեխաները, ում մենք գրկում ենք, ծնողները, երբ որ նստած են երեխաների հետ, դա ռեալ է եւ դա մեր շահառուներն են իրենց երեխաների հետ։ Դա երևի թե անգամ 10-ով բազմապատկում է Տեսահոլովակից ոգևորությունը, որ հասկանում ես, որ նաեւ այն ինչ որ մի փոքրիկ կամ մեծ մասնակցություն ես ունեցել այդ երեխաների ծննդին։ Մենք բոլորին ճանաչում ենք, բոլոր երեխաներին ծնված ասոցիացիայով։ Իհարկե, երազում ենք, որ գա այն ժամանակը, որ հազարավոր երեխաներ ծնվեն եւ մենք չկարողանանք ճանաչել։ Եվ հույս ունենք, մենք հիմա սկսել ենք նոր ծրագիր, 1000 երեխա 1000 օրում, հույս ունենք, որ կկարողանանք ծրագիրը հասցնել իր նպատակին։ Եվ առիթ օգտագործելու ուզում եմ շնորհակալություն հայտնել Էմպիրեի ռոք խմբին, այս երկը մեզ նվիրելու, ասոցիացիային նվիրելու համար, որովհետև ես կարծում եմ, որ դա էլ ավելի հայտնի կդարձնի ասոցիացիան, իսկ հանգանակությունները կատարվում են այն դեպքում, երբ որ ճանաչում են, երբ որ քո գործունեության մասին գիտեն։ Սա ամենալավ տարբերակներից մեկն էր այս խնդիրը մշակույթի լեզվով բարձրաձայնելու, և ևս մեկ անգամ կարիք կա բոլորին հիշեցնել, որ սա այն խնդիրն է, որն ունի լուծում այլևս, և յուրաքանչյուրը կարող են իրենց ներդրումն ունենալ։ Հիմա իրենց ծնունդին սպասում են 300 երեխա, այսինքն 300 ընտանիք ստանում է բուժումը,
Եվ հետազոտություններ։ Այո։ Նոր պլաններ, երբ կլինի նոր, այն միջոցառումը, երբ ընտրվում են այն ընտանիքները։ Վիճակահանության մասին է խոսքը։ Տեսեք, մենք ամեն օր աշխատում ենք ու ամեն օր կան նոր պլաններ, բայց ես հիմա, քանի որ 3000 շահառու սպասում է այդ ամենին, ես չեմ համարձակվում դեռ օրերի մասին խոսել ու ասել, երբ լինի մենք մեր էջում կհրապարակենք եւ ձեզ բոլորի նորից սիրով կհրավիրենք։ Շատ լավ, ամեն դեպքում սիրելի հեռուստատեսողներ, դուք էլ կարող եք միանալ եւ ձեր հանգանակությունները անել, ինչպես է կոչվում կայքը։ Հայ ասոցիացիա։ Հայ ասոցիացիա, փնտրեք սոցիալական ցանցերում, միացեք Էմիլ Էմպերի խմբից, ինչ նորություններ կարող ես մեզ պատմել, բացի այս ներծառայությունից, այլ ինչ կա։ Քանի որ տենց շատ-շատ-շատ բան հետ էր ընկնում ու ամենաառաջի գործը սա պետք է լիներ, դե պարկաստու ավարտեցինք այս գործը, հիմա արդեն սկսել ենք նոր ալբոմի աշխատանքները, նոր ձայնագրություններ ենք անում Էմպիրայով, արդեն մի քանի երգ պատրաստ են, շուտով եւ մոտ մի կամ երկու շաբաթից նոր երգ պետքա ձայնագրվենք, ու հուսով եմ շուտով կսկսի նաեւ համերգային ծրագիրը ու փորձենք ուրախացնել մեր երկրպագուներին տարբեր հարթակներից։ Չգիտեմ, այս հարցը երևի թե քե շատ են տվել, եթերում մենք չենք հանդիպել ուղղակի այն, բայց ասած, երբ որ դու մտար Էմպիրայի խումբ, հա, մեծ պատմություն ունեցող խումբ եւ վոկալիստի փոփոխություն շատ կարեւոր այն էլ այս խմբի համար, որտեղ վոկալը շատ կարեւոր դեր ունի, ինչպես ես քեզ զգում եւ արդյոք ինչ-որ խնդիրներ կային, թե քուս հոգեբանական որ հաղթա արել ես ընթացքում։ Չէ, հոգեբանական խնդիրներ չեն եղել, որովհետեւ դեռ փոքր տարիքից Էմպիրայի ֆանատ եմ եղել, բոլոր երգերը անգիր գիտեի, իմ համար շատ-շատ-շատ հեշտ էր մտնել Էմպիրայի ու երգել, բացի այդ, այնտեղ ես ունեմ թույն ընկերներ, Կարեն Արզումանյան, Գիսանեն Պալյան, Դավիթը, ովքեր որ ինձ անընդհատ օգնում են, անընդհատ սուպորտ են անում, որ ես կարողանամ իրավիճակի մեջ մտնեմ, անեմ այն, ինչ որ պետք է անեմ, չէ, տենց կոլեկտիվում անհնար է ունենալ լարվածություն կամ դիսկոմֆորտ կամ ինչ-որ բան, ինչ ինտեգրվել, հուսով եմ, որ ամեն ինչ գնալով ավելի ու ավելի լավ է լինելու։ Ողջունում ենք իհարկե բոլորին, դեպիս Կարենի մոտ գիտար եմ պարապել շատ փոքր ժամանակ գիտար նվագել, իսկ Կարենն է մի քիչ սովորեցրել, այո։ Մենք էլ կսպասենք որպես հանդիսատես ձեր համերգներին, համերգաշարին, շնորհակալ ենք այսօրվա համար, որ կիսեցիք մեզ հետ եւ տեսալովակի պրեմիերան մեզ հետ անելու համար։ Շարունակում ենք սիրելի հեռուստադիտողներ առավոտ լուսոն եւ ինչպես իհարկե կամավոր կարող եք միանալ Հայ ասոցիացիային, Հայ Մանուկին, այնպես էլ կամավոր կարող եք ձեր գիտելիքները, ձեր ներուժը ծառայեցնել հայրենիքին։ Կամ շատերն են գալիս են կամավորելու Հայաստան, օտարերկրացի լինելով գալիս են սիրահարվում են Հայաստանին ու մնում։ Այ թե ով է այս օրվա մեր կամավորը շարքի հերոսը, կիմանանք քիչ անց տեսանյութից։